Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, ես ձեզ ողջունում եմ, եթերում «Էստի համեցեք» հաղորդաշարն է, Գայանային ենք դաջունց հյուրընկալ է, Գայանե բարև ձեզ, հիշեցնեմ, որ մենք այս մի քանի թողարկումը ու երևի հաջորդիվ թողարկումն էլ շարունակում ենք ձեզ ծանոթացնել մարքեթինգի դաշտում փոփոխություններին, կրիզիսի հետ կապված փոփոխություններին։ Այո, այսօր եւս կփորձենք խոսել on-line մարքեթինգի, ավելի կոնկրետ SMM-ի տրենդերի մասին, թե ինչ է կատարվում աշխարհում, ինչպես են մասնագետները փորձում օգտակար լինել տարբեր բիզնեսներին, աջակցելու թե ինչ մեթոդներով պետք է առաջ գնալ, առաջ խաղացում ապահովել։ Նախքան շարունակելը մեր նախորդ թեմայի նյութը, ես կցանկանամ ձեզ տեղեկացնել մի փոքր հետազոտության արդյունքների մասին, որ մարքեթինգի շաբաթ լրատվական կայքներ, մարքեթինգային կայքներ հրապարակել, Մեծ Բրիտանիայում իրականացված հետազոտության արդյունքներն էր 477 բիզնեսի շրջանակներում, այնտեղ ունեինք հետաքրքիր որոշ արդյունքներ, որտեղ ասվում էր, թե առհասարակ մարքետոլոգները իրենց ինչպես պահեցին այս ընթացքում պանդեմիայի արտակարգ դրությունների ժամանակ Եվ համաձայն այս հետազոտությունից կատարված այսպես կանխատեսումների նշվել էր, որ վերջին 10 տարվա ընթացքում առաջին անգամ է, որ կունենանք նվազում, աշխարհի մակարդակով, թե թվային աշխարհում տրվող գովազդների, նաև կկրճատվեն մոտ 20%-ով հեռուստատեսությամբ կատարվող տրվող հեռուստատեսությամբ գովազդները։ Կարծում եմ, այստեղ ավելի կարևորը թվային գովազդի բյուջեներն են, ես ռադիոլսողներին ասեմ, որ եթե ես չեմ սխալվում, վերջի մի քանի տարին մարքեթինգային թվային մարքեթինգի բյուջեները անդադար աճում էին ու իրանք մոտենում էին, իսկ որոշ շուկաներում նաև անցնում էին դասական մարքեթինգային ծախսերին։ Այսինքն այս տարիների ընթացքում սա առաջի դեպքն է, երբ նահանջ կա թվային մարքեթինգի բյուջեների։ Այո, վերջին 10 տարիների ընթացքում առաջին տարին է, որ որոշակի նվազեցում է տեսանելի, նվազում է տեսանելի եւ նշեմ, որ այս մեր 477 հարցված բիզնեսների ընդամենը 7%-ն են նշել, որ ինչ որ կերպ ակտիվացրել են իրենց մարքեթինգային գործողությունները, կամ ինչ որ ստրատեգիա են փոխել եւ այլն։ Մյուսները նշեցին, որ տեսեք մոտ 29%-ը այս իրավիճակում շարժվել է ուղակի ինստինկտով, այսինքն վնասդաբար պահի թելադրանքով տեսել են, թե ինչը միգուցե ավելի լավ կաշխատի, գնացել են այդ ուղղությամբ եւ իրենք հետաքրքիր այսպես հումորային, պատասխան էին տալիս, որ երբ որ մարքետոլոգները դիմում են ֆինանսներին որևէ բյուջե ավելացնելու խնդրանքով, ֆինանսիստները բավականին բուռն էին արձագանքում վատ իմաստով եւ հրաժարվում էին ինչ որ ավելացումներ կատարել, նշելով, որ դեռևս ամեն ինչ շատ ոչ հստակ է եւ ավելորդ բյուջե հատկացնել այլ ծախսերի իրենք չեն պատրաստվում։ Ամեն դեպքում մոտ 60%-ը նշել է, որ հետևել է իրենց մարքեթինգային ստրատեգիան մշակելիս նախկին տվյալներին, այդ բազաներին, տվյալների, թե ինչը կարող է իրենց մոտ որոշակի աճ գրանցել։ Այնուամենայնիվ իմ համար հետաքրքիր էր այդ ինտուիցիային հետևելու գաղափարը 1/3-ի մոտ էր, որը որոշ դեպքերում նշել էին, որ այո, հաջողությամբ է պսակվել, քանի որ տվյալ պահին շարժվել են այն նրանից, թե ինչ է հաճախորդին այդ պահին պետք։ Այսինքն, եթե ես ճիշտ եմ հասկանում, մարքեթինգի բաժինների մեծ մասը ուղղակի կանգ է առել ու փորձում է հասկանալ, թե ինչ է տեղի ունենում։ Եթե ես ճիշտ եմ հասկանում։ Իսկ մնացած հատվածը հրաժարվել են մարքեթինգի դասական գործիքներից։ Դասական գործիքների ժամանակավորապես, այո։ Ու շարժվել են մաքուր ինտուիտիվ, ինտուիցիայով։ Դա բավականին լուրջ թիվ է, 1/3-ը բիզնեսների, եթե նայում ենք, կանգնել ինչ-որ ժամանակահատվածում եւ չունենալ պատկերացում, թե ինչպես է աշխարհը առհասարակ առաջ գնալու։ Ես կարծում եմ, որ մեր մոտ էլ Հայաստանում էլ բավականին հետաքրքիր պատկեր կլինի, հուսով եմ մենք էլ հնարավորություն կունենանք ուսումնասիրել, քանի որ այսպես ուղակի, երբ որ դիտարկում ես անում, թե ինչ գործիքներով են հանդես գալիս, կարծում եմ մեզ մոտ էլ մոտավորապես նույն պատկեր
մակարդակները կարող է գրանցվել մի քիչ տոկոսային տարբերությամբ, հա, այս կողմ կամ այն կողմ։ Կարծում եք ինչքան ժամանակ է պետք լինելու մարքեթինգի բաժիններին, գայան է, որ իրանք վերադիրքավորվեն ու փորձեն վերլուծել ընդհանուր պատկերը շուկայի։ Գիտեք, եթե Հայաստանի օրինակով նայենք, մեզ մոտ դեռևս մի փոքր ավելի անկայուն իրավիճակ է, հա, ինչպես տեսնում ենք վերջին քանի օրերի ընթացքում, ճիշտ է, սահմանափակումները բավականին վերացել են, մեծամասամբ վերացել են, մի քանի ոլորտ է դեռևս սահմանափակված, բայց վարակված մարդկանց թվի մեծ ռեկորդային աճեր են գրանցում, այսինքն ինչ կլինի մեկ շաբաթ հետո կամ 10 օր հետո, դեռևս դժվար է ասել, միգուցե նոր սահմանափակումներ ավելացնեն այս պայմաններում եւս, հա, բիզնեսը կարծում եմ ինքն էլ դեռևս չգիտի երբ կվերադիրքավորվի, ինչ կանի, ամեն դեպքում կա տենդենց, հա, էլի միջազգային փորձից ելնելով, որ բոլոր սուպերմարկետները անկախ նրանից այս էպիդեմիան ինչպիսի ավարտ կունենա, երբ կավարտվի, բոլորը հզորացնում են on-line սուպերմարկետի գաղափարը։ Այսինքն այդ սովորույթը ամեն դեպքում կպահպանվի մեզ մոտ, նախկինում եւս կար, բայց սա ավելի կամրապնդվի։ Այսինքն առևտուր անելու սովորույթը կփոխվի, հա, ու այդ փոփոխությունները ձեր կարծիքով կմնան։ Այսինքն որոշ տոկոսը, հա, իհարկե։ Այդ սովորույթների, այո, միանշանակ կմնան, ամեն դեպքում սուպերմարկետները կոնկրետ աշխատում են այդ ուղղությամբ, հզորացնում են իրենց թվային հարթակները, որպեսզի հետագայում եւս փորձեն իրենց հաճախորդների հետ կապը պահեն on-line հարթակում, քանի որ դեռևս ողջ աշխարհում հայտնի չէ, թե COVID-19-ը իրեն ինչպես դրսևորի, օրինակ ամառ աշնան ընթացքում, որտեղ կանխատեսումներ կան, որ կարող է ինչ-որ այլ ալիք բարձրանալ։ Հոկտեմբեր, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին կան տենց կանխատեսումներ։ Եվ եթե փորձենք վերադառնալ SMM տրենդերին, հա, ինչ տեղի ունեցավ այս ընթացքում եւ ինչն է ակտուալ 2020-ին դեռևս, նշենք մենք անցած անգամ չխոսեցինք chatbot-երից, որը որ 2020-ի պես բացահայտումը չէր, ավելի սկսեց ակտիվանալ 2019-ին, ամեն դեպքում հիմա եւս այդ վիրտուալ զրուցակիցը բավականին ակտուալ է եւ շատ կազմակերպություններ արդեն դիմում են chatbot-երի օգնությանը ճակերտավոր ասած, որպեսզի իրենց սպառողների հետ մշտական կապը ապահովի եւ հետաքրքիր է, որ վիրտուալ զրուցակիցը բացի այդ ռոբոտացված ինչ որ հարցերից կարողանում է մարդու հետ շփման դուրս գալ ավելի զգացմունքային մակարդակի հարցեր տալով, ծրագրավորումը ամեն դեպքում գալիս է այդ մակարդակին, ինչը մասնագետների կարծիքով նաեւ բավականին աճ կգրանցի թե 2020-ին եւ 2021-ին նույնպես, քանի որ 2019-ին մոտ 5 անգամ աճ է գրանցվել այս ծառայություն կոչենք, հա։ Այդ chatbot-երի մասին երբ խոսում են, ես ինչքան հասկացա, ինքը այս պահին ամենաակտուալ ուղղություններից է սոցիալական ցանցերում։ Ես ռադիոլսողներին փորձեմ մի փոքր բարձաբանեմ, իհարկե իմ իմացածի չափով։ Chatbot-երը դրանք մի համակարգեր են, որոնք որ երբ համակարգիչը պատասխանում է հաճախորդին, պլանավորված ինչ որ հարցեր կան, հա, սպասարկման առաջին մակարդակի, ասենք, այս ապրանքը ինչ արժի կան, որ ապրանքն եք դուք ուզում կամ եթե աշխատանքային ժամերն են հարցնում, հա, հստակ արդեն նախապատրաստված պատասխաններով համակարգը շփվում է հաճախորդի հետ ու կան կանխատեսումներ, որ հետագայում մի որոշ ժամանակ անց, երբ դուք զանգեք, ասենք, որևէ ծառայություն մատուցող ընկերությանը, ձեզ հետ հավանաբար կխոսի ռոբոտ, ոչ թե օպերատոր։ Այո, կունենանք վիրտուալ զրուցակիցներ, վիրտուալ շփումներ, որը որ արդեն ռոբոտը կկարողանա այդ զգացմունքները եւս պարզաբանել, թե ինչ արժեք է ցանկանում ստանալ, ասում են, չէ, մենք վճարում ենք գումար, բայց դրա դիմաց ստանում ենք արժեք, այսինքն այդ արժեքային համակարգը եւս վիրտուալ տիրույթում միգուցե որոշ ժամանակ հետո հնարավոր լինի ստանալ։ Եվս մի կարևոր հանգամանք կա, որ այդ chatbot-երը այսպես կոչված բանականությամբ են աշխատում, հա, արհեստական բանականությամբ ու իրանք ընթացքում սովորում են։ Այսինքն ինչքան իրանք աշխատում են, այդքան շատ են սովորում, ինչքան դու իրան շատ հարցեր ես տալ, այդքան շատ պատասխաններ է ինքը փնտրում։ Այդ ֆանտաստիկ հետաքրքիր ուղղություն է։ Եվ chatbot-երի միտքը շարունակելով, հա, այստեղ անցնենք ավելի ոչ
վիրտուալ ռոբոտային շփմանը, այլ այն շփմանը, որ կազմակերպությունները պահեցին իրենց հաճախորդների հետ, նաև այն ընթացքում, երբ թեկուզ եւ ժամանակավորապես իրենք չէին գործում։ Ինչու է դա այդպես եւ ինչու է դա անհրաժեշտ, հիմա մի փոքր մանրամասնեմ, տեսեք, վաճառքները կարող են աճել, նվազել, հա, որոշ ժամանակ, բայց սպասարկումը այդ կապը հարատև է, հա, եթե ոչ մշտական։ Եվ անկախ նրանից այս կազմակերպությունը աշխատում էր թե չէ, եթե հաճախորդը ինչ որ նամակ էր, հա, դայրեկտով ուղիղ նամակ էր գրում եւ այլն, ապա կազմակերպության ներկայացուցիչը, մենեջերը կամ ով որ զբաղվում է, հա, այդ սոցիալական մեդիայի հարթակում իրենց էջի կոորդինացիայով պարտավոր էր անպայման կապի մեջ մտնել, բոլոր հարցերին պատասխանել, հարցնել ցանկությունների նաև ապագայի մասին եւ այդպիսով իսկ ամրապնդել իրենց կոմունիկացիան։ Այսինքն գայն է, բոլոր ընկերությունները փորձում էին անել ամեն ինչ, որպեսզի ապահովեին իրենց ներկայությունը, այսինքն կամ չերևար իրենց բացակայությունը։ Եթե նույնիսկ հիմա իրանք ապրանք չէին վաճառում կամ ապրանք չէին արտադրում, ցանկացած պարագայում ուզում էին, որ իրենց բացակայությունը, իրենց պոտենցիալ հաճախորդը, հեսպայի հաճախորդը Միանշանակ դա այդպես էր, քանի որ այս ընթացքում բավականին ակտիվացավ այդ հարց ու պատասխանի, հա, եթե վերցնենք Instagram-ի օրինակը, հարց ու պատասխանի մշակույթը, ինչ որ նույնիսկ կապ չունեցող, հա, տվյալ կազմակերպության ուղղության հետ։ Կազմակերպությունները իրենց հետևորդներին ուղղակի հարցեր էին տալիս, ինչ եք անում, ինչով եք ցանկանում զբաղվել, ինչ եք անելու այս համաճարակից հետո, առաջին քայլը որն է լինելու, այսինքն փորձում էին իրենք հետաքրքրություն ապահովել, քանի որ մեծ հաշվով հաճախորդներն ինչ էին անում, անընդհատ սոցիալական ցանցերում պրպտում էին, փնտրում էին ինչ-որ բաներ, ոմանք on-line shopping-ով էին զբաղված, ոմանք ուղղակի հետևում էին համաշխարհային նորություններին, այդ իսկ պատճառով որոշ կազմակերպություններ բացի նրանից, որ ինֆորմացիա էին հաղորդում նաև այս համաճարակի հետ կապված ինչ կարելի է անել, որպեսզի անվտանգ մնալ, ավելի ապահով, մյուսները նաև փորձում էին հենց անմիջական կոմունիկացիա ապահովել։ Գայնե, դուք ընդհանուր առմամբ, այ մենք հաղորդումը սկսեցինք բյուջեների նվազեցումից։ Երբ իրավիճակը համեմատաբար հանդարտվի, այսինքն ավելի հանդարտվի, քան հիմա, դուք բյուջեների ավելացում ակնկալում եք կտրուկ, թե կլինի վերադարձ նախնական բյուջեներին։ Կտրուկ ավելացում չեմ կարող ասել, բայց մենք ակնկալում ենք, որ համենայնպես հետազոտական շուկայի ուսումնասիրության ոլորտը պետք է որ ակտիվանա, քանի որ արդեն իսկ տեսնում ենք հետաքրքրվածություն, դա այսպես կարծում եմ շատ բնականon ընթացք է, process է, քանի որ փոխվել է իրավիճակ։ Այսինքն նոր իրավիճակները հետազոտությունների անհրաժեշտություն ունեն։ Նոր իրավիճակը պահանջում է նոր ուսումնասիրություն, թե ինչ է պետք բիզնեսին, ինչ է պետք հաճախորդին, այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ այս առումով կազմակերպությունները հետաքրքրված կլինեն հետազոտություններ իրականացնելու։ Ունեք նախնական ինչ-որ առաջարկներ հետազոտություններ անցկացնելու։ Եվ եթե գաղտնիք չի, ինչ են ուզում հետազոտել, այսինքն ինչ են ուզում հասկանալ։ Դեռևս այսպես ոլորտային չբարձրաձայնեմ, բայց շատ հետաքրքիր է փոքր եւ միջին բիզնեսը, ինչպես դիմակայեց այս իրավիճակին, ինչպիսի կորուստներ կրեց, որն է իր դուրս գալու, հա, այս իրավիճակից տեսլականը, այս թեմաներն են բավականին ակտուալ եւ on-line, հա, այս տիրույթ տեղափոխվելը դա ֆինանսական կազմակերպություններն են բավականին հետաքրքրված, թե ինչպես հաճախորդ մոտ ինչ վարքագիծ է նկատվում, ինչպես հետագայում փոփոխությունների կընթարկվեն, այսպես կան շատ ոլորտներ, որոնք որ հետաքրքրված են, հուսով եմ որոշակի իրավիճակի այս կայունացումից հետո արդեն իսկ ունենանք ավելի ռեալ հետազոտության այսպես հետազոտություններ, ամեն դեպքում նշեմ նաև, որ գործիքակազմը դեռևս չի կարող վերադառնալ նրան, ինչը որ նախկինում էր, այսինքն դեռևս մենք face-to-face ինտերվյուները, հա, անձնական ինտերվյուները, անձնական շփումները այս պահի դրությամբ բացառում ենք, տեսնենք առաջիկա 2-3 ամսում ինչ կլինի, քանի որ համարում ենք, որ ռիսկային է թե մեր աշխատակիցների համար, թե ինչ որ դիմացի հարցվողի ռեսպոնդենտի համար։
Ես ուզում եի հասկանալ, face to face-ը բացառում եք ընդհանրապես չի արվում, այսինքն հիմա։ Այս պահին չի արվում, չէ, այս պահին եւ սկսած փետրվար ամսից, մենք փետրվար ամսից արդեն իսկ կանխատեսել էինք, որ հնարավոր է վախի մթնոլորտ լինի, նույնիսկ եթե այսպիսի sense ակտիվացում չլինի, մենք արդեն իսկ հանել էինք face to face հարցումները, ունեինք մի պրոյեկտ, որի շրջանակներում կատարվում էր, բայց արտակարգ դրության հետ մենք ուղղակի մեթոդապես որոշակի փոփոխություններ իրականացրեցինք եւ ներկա պահին չի իրականացվում։ Նշեմ նաեւ ներողություն, որ այն կազմակերպությունները, որոնք որ որոշակի հարցումներ են, հա, ուղարկում հետազոտությունների, իրենք եւս, այսինքն մենակ Հայաստանում չի, աշխարհում եւս կա տենդենս դեպի այդ փոփոխության, հա, հարցումները կացի համակարգով հետազոտություններին են վերաբերվում, on-line հետազոտություններին, այսինքն face to face-ի վերաբերյալ այդ հետաքրքրվածությունը այս պահին չկա։ Այսինքն մեծ հաշվով հաճախորդները տեղյակ են իրավիճակից։ Իրանք հասկանում են ինչ է տեղի ունենում եւ չեն պնդում թե դեմարդեմ հարցումների առումով, թե ֆոկուս խմբերի առումով, որոնց մասին մենք անցած հաղորդմանը բավականին մանրամասն խոսել ենք, հա։ Միանշանակ, քանի որ խնդիրը ոչ միայն Հայաստանինն է, այլ ամբողջ աշխարհինն է, նույնիսկ այն տեղերում, հա, վերցնենք, եթե նույնիսկ այսպիսի ակտիվ դեռևս վիրուսի տարածման իրավիճակ չէ, իրենք էլ ունեն մտավախություններ, որ միգուցե տարածվի եւ իրենք եւս ձեռնարկում են քայլեր, որպեսզի նույնիսկ եթե լինի չկանգնեն, հա, կոտրած դաշտակի առջև, այսպես ասած, եւ կատարում են այն մեթոդներով, որոնք որ անվտանգ են։ Գանե, մեզ մոտավորապես 4 րոպե է մնացել մեզ հատկացված ժամանակին։ Ես գիտեմ, որ դուք Վրաստանում գործընկերներ ունեք ու եթե չեմ սխալվում, մի քանի օր առաջ Վրաստանում հանվեց արգելքները։ Շատ հետաքրքիր կլինի ուսումնասիրել Վրաստանի յետ կորոնավիրուսային փորձը։ Այսինքն փորձենք հասկանալ, հա, եթե կապի դուրս եք գալու, խնդրենք ձեզ ճշտեք, թե արդյոք իրանց մոտ ինչ վիճակ է հիմա, որովհետև մեծ հաշվով շուկաներն էլ են նման։ Հասկանանք, թե իրանց թե հետազոտական ընկերությունները, թե մարքեթինգային ընկերությունները ինչպես են աշխատում այս պահին, այսինքն հենց կորոնավիրուսից հետո։ Այո, կխնդրենք մեր գործընկերներին կիսվել իրենց փորձով, ամեն դեպքում այս ընթացքում իրենք շատ խիստ հեռահար աշխատանքով էին զբաղված, այսինքն իրենք տանից դուրս գալը բավականին, եթե չեմ սխալվում, խնդիրների հետ էր կապված, իրենց մոտ շատ խիստ էր այդ արտակարգ դրության այո, այնտեղ մեքենաների շարժը, նույնիսկ մասնավոր մեքենաների արգելված էր։ Գոյություն ուներ, եթե չեմ սխալվում, երեկոյան 9-ից հետո ոչ մեկ փողոց դուրս չէր գալիս, այնտեղ բավականին խիստ տեսնենք ինչպես իրենք կվերադառնան աշխատանքային process-ին։ Ես նաև կցանկանամ SMM-ի վերաբերյալ մի քանի տենդենսներից էլ խոսել, տրենդերից էլ խոսել։ Կարծում եմ շատերը հանդիպած կլինեն այս վերջին նորություններին, երբ հայտնի ընկերությունները որոշակի մասկաներ եւ հատկապես Instagram-ում, հա, այդ story-ների բաժնի համար տրենդեր էին ներմուծում, օրինակ Starbucks-ի օրինակը բերենք, այնտեղ ոչ թե միայն մարդու կերպարանափոխություններ համաձայն տվյալ կազմակերպության տրենդերի, այլ նաև հնարավոր էր ինչ-որ իրեր, հա, համադրել, ասենք օրինակ Gucci-ն, հա, Gucci-ն ինչ էր անում, սկսած մազերի սանրվածքից դուրս եկած ինչ-որ իրեն հատուկ տենդենսներին հատուկ հագուստ է այդտեղ մշակված եւ այսօր շատ կազմակերպություններ դիմում են իրենց սեփական մասկա ունենալ Instagram-ի տիրույթում։ Այսինքն բրենդավորում է տեղ ունենում եւ օգտվելիս այդ, ասենք ես օրինակ նկարվեցի եւ ընտրեցի Starbucks-ի այդ ֆիլտրերը, ինչ է անում կազմակերպությունը, իրեն գովազդում է հազարավոր, հարյուրավոր, միլիարդավոր մարդկանց շրջանում։ Սա բավականին ակտուալ է հիմա Instagram-յան տիրույթում։ Ամեն դեպքում ինչքան էլ որ խոսենք տարբեր այսպես ուղղություններից, կա մի պարզ ճշմարտություն, այսօր շատ ընկերություններ ասում են, որ մարքեթինգային հիմնական ստրատեգիան հիմնված է ճշմարտության վրա, այսինքն պետք է լինի ճշմարտություն, պետք է լինի որակ, այնուհետև մյուս բոլոր, այսինքն կոնտենտ պետք է ունենանք, որի վրա հետո ինչ որ դիզայն արվի եւ այլն, ինչ էլ որ իրականացնենք, ինչ քայլերի էլ դիմենք, շատ կարեւոր է, հա, որպեսզի հիմքում լինի ճշմարտություն, պարզություն, բնականություն, մենք խոսեցինք, որ աշխարհը հոգնել է գլամուրից անverջ այդ ֆիլտրերով ինչ որ գործողություններից, ակտուալ են շատ պատմություններ
ուղղությունները, հա, այդ storytelling-ը, որը որ մարքեթինգի եւ բրենդինգի ինչ որ անբաժան մասնիկն է դարել, մարդկանց հետաքրքիր է կարդալ նաեւ ուրիշների թե հաջողության պատմությունները, թե ինչու ոչ այդ հաջողությանը հասնելու որոշակի ճանապարհը, թե ինչպես են հասել այդ հաջողություններին։ Ի վերջո ամեն ինչ իդեալական չէ, իսկ որոշ ժամանակ առաջ մենք տեսնում էինք միայն իդեալական արդյունքը, հիմա մարդկանց հետաքրքիր է նաև իրական պատկերը, ինչպես է այդպես ստացվել։ Մարքեթինգային ազդակները դառնում են ավելի իրական, հա, ոչ թե փորձում են ցույց տալ ոչ թե հաջողության պատմությունը, այլ իրականությունը։ Իրականությունը, ինչպես են հասել դրան, ինչ խոչընդոտների միջով են անցել, այո, իրական պատկերը հիմա ավելի մարդկանց հետաքրքրող կոնտենտ է։ Ես կարծում եմ, որ շատ լավ մտքի վրա ենք ավարտում հաղորդաշարը։ Սիրելի ռադիոլսողներ, ըստի համեցեք հաղորդաշարների եթերում Գայանե Դաջունցին էինք հյուրընկալը, ես երկրորդ խոսափողի մոտ էի Դավիթ Խումարյանը։ Շնորհակալ եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։